Շնորհակալություն։ Հարցս վերաբերում է հայ-ռուսական սրված հարաբերություններին։ Պարոն Փաշինյան, երկու շաբթի օրը ձեր հարցազրույցի ժամանակ դուք փորձեցիք իրավիճակը ըստ էության սրբագրել, բայց այսօր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը ձեր հարցազրույցից հետո, ձեր սրբագրումներից հետո այդուհանդերձ արձանագրեց, որ պաշտոնական Երևանի վերջին քայլերը ոչ բարեկամական են, մեջբերումս ուղիղ է, ոչ բարեկամական, մասնավորապես Հռոմի ստատուտի հետ կապված։ Ինձ հետաքրքիր է, ինչպիսին է լինելու քաղաքացիական պայմանագիր խմբակցության դիրքորոշումը, երբ ազգային ժողովում քննարկենք այդ հարցը։ Ես ցանկանում եմ, որ դուք անդրադառնաք այս լարված հարաբերություններին, որոնք 2018 թվականից հետո պարբերաբար սրացումներ են արձանագրում։ Դուք նամակ եք ուղարկել Վլադիմիր Պուտինին, մյուսների հետ հեռախոսազրույց եք ունեցել, պարզվում է Պուտինին նամակ եք ուղարկել։ Արդյոք ամենարդյունավետ միջոցն է հեռախոսազանգը փոխարինել նամակով, ինչ բովանդակության մասին է։ Ես տեսա, որ ձեր վերջին հեռախոսազրույցը Պուտինի հետ եղել է հուլիսի 5-ին։ Դուք ասում եք, որ դրանից հետո ըստեյության իրավիճակ չի փոխվել, բայց իրավիճակը Արցախում սրացել է, հումանիտար ճգնաժամը սրացել է, մեր սահմաններին ադրբեջանական զորքերը ահռելի կուտակումներ ունեն, և անհասկանալի էր ձեր ձևակերպումը հարցազրույցի ժամանակ, որ նոր բան խոսելու չկար Պուտինի հետ։ Եվ